Ողջույն, Armenia TV եթերում աշխարհի ամենով ծրագիրն է։ Երաշտություն, պար, օվկիանոս, միջ տակ եղանակ ու լավ տրամադրություն։ Ես անհավանական Բրազիլիայում եմ, խորհուրդ եմ տափոխել ալիքը, որտեղ լինելու է շատ հետաքրքիր։ Այսօր ծրագրում ես վերադառնալու եմ Ռիո դե Ժանեյրո, որտեղ նորից հանդիպելու եմ ինձ հարազատ մարդու, Ալյոնայի։ Դուք նույնիսկ չեք էլ պատկերացնում, թե ինչ գեղեցկություն է ինձ սպասում սիրո այս գեղեցիկ քաղաքում։ Իսկ հետո էլ հայտնվելու եմ հարահայտ ֆավելաներից մեկում, որտեղ գտնվելը իհարկե վտանգավոր է, բայց ես այցելելու եմ մի ռեստորան, որտեղ պատրաստելու եմ տեղի ուտեստներից մեկը։ Այստեղ Ռիո դե Ժանեյրոյում իսկապես ամեն բան շատ գեղեցիկ է։ Յուրաքանչյուր վայր իսկապես հրաշալի է։ Որ մասում էլ քաղաքի հայտնվես, կարող ես ստանալ հրաշալի նկարներ։ Սակայն կան այնպիսի տեղեր, որտեղ զբոսաշրջիկը պարտավոր է այցելել, երբ գտնվում է այս քաղաքում։ Ինչպես անցած հանդիպման ժամանակ խոստացավ մեր զբոսավարը Ալյոնան, այսօր նա հրավիրել է ինձ տեսնելու քաղաքը բարձունքից։ Ռիո դե Ժանեյրոն քիչ հետո լինելու է Ափերիս մեջ։ Իհարկե ճանապարհը կազմելու է մոտ 1 ժամ, մենք սար ենք բարձրանալու, քիչ հետո կհանդիպեմ Ալյոնային և նրա հետ միասին կհասնեմ հենց այն վայր, որտեղ նա խոստացել է, որ ես կտեսնեմ իրական գեղեցկությունը։ Բարեկամ Ալյոնան է, նրան հաստատ հիշում եք, չէ՞ որ հենց նա ինձ համար բացահայտեց երազանքիս վայրերից մեկը, Ռիոյի Հիսուսի արձանը։ Այս անգամ նրա շնորհիվ իմանալու եմ, թե ինչպիսին է Ռիոն Սարի գագաթից։ Ալյոնան արդեն ինձ սպասում է, դե ես էլ շնչակտուր հասնում եմ նրան։ Տեսնում եմ արդեն Ալյոնային, ես իհարկե մի քանի րոպե ուշացա, որտեղ բարձրանալը բավական դժվար էր։ Ալյոնա, ողջույն։ Ողջույն, Վարդան։ Ինչ տեսարանա մեր առջև, շնորհակալ եմ, որ այսօր ևս գտար ժամանակ ու մենք այստեղ ենք, ասա ինչ պլաններ կա, սա է այն վայրը, որ պետք է այցելենք, թե դեռ տեղեր կան, որ պետք է միասին գնանք։ Չէ, սա մեր գեղեցիկ եւ տպավորիչ էքսկուրսիայի սկզբնակետն է միայն, ամեն բան դեռ առջևում է։ Իրականում այս վայրը շատ հայտնի եւ սիրված է, որովհետեւ այստեղից մարդիկ պարապլաններով եւ օդապարիկներով թռչում են ու թռչնից հրիչքի բարձրությունից վայելում չքնախ Ռիոն։ Բայց մենք միասին այս կետում երկար չենք կանգնի, որովհետեւ մեզ սպասում է Ռիոյի ամենաբարձր կետը՝ Պեդրա Բոնիտա։ Գիտես, ես իրականում վախենում եմ բարձրությունից, բայց վստահ եմ շատ շատերն են, թե տեղացիները եւ թե զբոսաշրջիկները գալիս ու թռչում այստեղից։ Այո, սա ցածկուղի է բոլոր նրանց համար, ովքեր սուր զգացողություններ են սիրում, իսկ նման մարդիկ իսկապես շատ են, ինչպես տեղաբնակների, այնպես էլ զբոսաշրջիկների շարքերում։ Սա էքստրեմալների համար իսկապես գտածո է։ Նախ բարձր է ու թռչելու համար շատ տարածք կա, երկրորդն էլ աննկարագրելի գեղեցիկ է։ Իսկ Ալյոն, արի անցնենք ենկոմ, կասես իսկ վտանգավոր չի, ինձ հետաքրքիր է, հա, ինչ-որ դեպքեր տեղի ունեցել են, երբ մարդիկ ուղակի ընկել են։ Չէ, բացարձակ ոչ մի վտանգ չի կարող լինել, որովհետև թռիչքները իրականացնում են բացառապես հմուտ օդաչուները, ովքեր շատ լավ պատրաստված են, երկար տարիների փորձ ունեն և հաստատ գիտեն, թե ինչ անել ցանկացած իրավիճակում։ Բացի դա, երբ դու գնում ես և դիմում մասնագետի և պլանավորում ես թռիչքդ, նաև ապահովագրություն ես գնում։ Հետևաբար բոլորն էլ պաշտպանված են, եթե իհարկե ինքնագլուխ քայլեր չեն անում։
Ահա, իսկ ասես սա Ռիո դե Ժանեյրոյի որ հատվածն է մեր առջև։ Մեր առջև Սան Կոնրադոն է փռված։ Սարիոյի հարուստ թաղամասերից մեկն է։ Այստեղ շլացուցիչ շենքեր են, էլիտար կառույցներ, երկնաքարեր, ժամանցի շքեղ վայրեր։ Գոլֆի ակումբ կա։ Եթե ուշադիր նայես, կտեսնես, թե որքան խնամված դաշտ ունի այդ ակումբը։ Իսկ բլրակից այն կողմ այս պահին չի երևում, բայց ծավալվում է ֆավելաներից մեկը։ Մեր դիմացը երկու եղբայր անունով Սարը, դրանից այն կողմ լողափներն են։ Ինչպես նաև հենց այստեղ են գտնվում Ռիոյի ամենաշքեղ հյուրանոցները։ Այդ ամենը լեռանգագաթից ավելի բարձ կտեսնենք։ Գիտեք, այսօր նաև հրաշալի եղանակ է։ Այսօր եղանակը մեզ ժպտում, այնպես բոլոր օրերին, ինչ ես գտնում եմ այստեղ Բրազիլիայում։ Արևը շատ ուժեղ չի, այն չի վառում եւ ցուրտ չի, նույնիսկ վաղ առավոտյան այստեղ այս բարձրության վրա։ Այսօր եղանակը մեզ ժպտում է։ Շտապենք վերև, որ վայելենք արևը եւ գեղեցկությունը։ Ահա, դե ինչ սիրելի հեռուստատի տողներ, բարձրանանք ավելի վերև, ես վստահ եմ ինձ այսպիսի տեսարանը սպասում, ոչ միայն ինձ, բնականաբար ձեզ եւս։ Գնանք։ Ոհ, Ալյոն, խնդրում եմ արիստեղ մի պահ հանգստանանք, դժվար է, գեղեցիկ է, իհարկե հաճելի է շատ, բայց դժվար է, արի մի փոքր հանգստանանք, վայելենք հայկական լուծվող սուրճը Royal Armenia-ի, այս կթայմովը և հետո բարձրանանք ու շարունակենք ճամփորդությունը։ Հրաշալի առաջարկ է։ Այսպես։ Սա ձեզ, ոյ, վերջապես կարող ենք հանգստանալ և վայելել առաջին հայկական լուծվող սուրճը, Time of-ը Royal Armenia-ի, որը անզուգական համունի և իհարկե անուշ բույս։ Սիրելի հեռուստատիտողներ, դուք ուղղակի չեք պատկերացնի, ինչ գեղեցկություն է այստեղ, բարձրանալը ոչ միայն դժվարություն չի, այլ նաև հաճույք է, անկեղծ հաճույք է բարձրանալ այս անտառով դեպի վերև։ Ալյոն, ինչքան ենք դեռ բարձրանալու։ Դե Վարդան, մենք դեռ նոր ենք սկսել մեր ճանապարհը, շատ շուտ է սկսել հարցնել, թե ինչքան մնաց։ Մոտ 40 րոպե դեռ պետք է քայլենք այս գեղեցիկ կածանով։ Հիմա Ատլանտիկ անտառում ենք։ Այս անտառը Բրազիլիայի ամենակարևոր վայրերից մեկն է։ Այն հսկայական ծավալներ ունի, սկսում է Ռիոյից, հետո ձգվում մինչև Արգենտինա և Ուրուգվայ։ Այն իսկապես մեծ արգելոց պարկ է։ Իսկ այս հատվածը, որը Ռիոյում է կոչվում Ճիժուկա, սա Բրազիլիայի ազգային պարկն է։ Ռիոն հենց այս անտառի շրջակայքում է կառուցվել, հաշվի առնելով դրա բարենպաստ դիրքն ու հարուստ բուսականությունը։ Իհարկե, տարիների ընթացքում մարդկային գործոններով պայմանավորված անտառը բավական նորացել է, բայց Բրազիլիայում հիմա ազգային ծրագիր կա, որի շրջանակում անընդհատ ծառեր են տնկվում և քաղաքային կառավարությունն անում է ամեն բան, որ անտառը վերականգնվի։ Ահա, Ալյոն, իսկ ասեք, այստեղ գտնվելը վտանգավոր չէ, այսինքն սողուններ, չգիտեմ, միջատներ վտանգավոր ու թունավոր չկան։ Դե անտառը անտառը մնում, գոնե սողուններ եւ օձեր պետք է լինեն։ Այստեղ բնականաբար կան նաեւ կենդանիներ, բայց պետք է հաշվի առնել, որ հիմա մենք անտառի ամենաբանուկ հատվածում ենք, որը որպես կանոն մարդաշատ է լինում։ Իսկ կենդանիները եւ սողունները մարդկանց հանդիպելու ոչ մի ցանկություն չունեն։ Նրանք իրենց համար ապրում են անտառի խորքերում։ Հավատա, անտառը շատ ավելի մեծ է, քան դու պատկերացնում ես։ Այն տարածվում է հարավային Ամերիկայի ամբողջ երկայնքով և կենդանիները ապրելու շատ տարածք ունեն։ Կարճ ասած, այստեղ կարելի է հանդիպել անտառային շատ ու շատ կենդանիների, բայց դե նրանք հազվադեպ են մարդաշատ վայրերում լինում։ Ահա, դե շարունակենք քայլել։ Իսկ օդի մասին կարելի է առանձին խոսել։ Վաղ առավոտից գալ այստեղ, շնչել այս մաքուր օդը, որը վերջերս ցավոք շատ պակասում է մեր կյանքում, իհարկե շատ
կարևոր է ու լավ։ Ալյոն, ինչ կենթանիներ են, փոքրիկ կապիկներ են։ Իգրունոկ է, այս փոքրիկ կապիկներից Բրազիլիայում շատ կա։ Նրանք չարաճճի, աշխույժ գժուկ կապիկներ են։ Իդեպ ոչ միայն անտառներում, այլև քաղաքի շատ ակտիվ հատվածներում հանդիպում ես։ Նրանք ակտիվ են ու շարժուն, մագլցում են ծառի սար և անգամ լարերի վրայով են վազվզում։ Մտում են տներ ու խանութներ, գողանում բանաներ, մարդկանցից ամենևին էլ չեն քաշվում։ Սովորաբար մեր քաղաքի զբոսաշրջիկներին տեղեկացնում են, որ նրանք զգուշանան այս կապիկներից։ Երբեք չգիտես, թե ինչ կթերցնեն քեզնից, բայց չմոռանամ ասել, որ այս կապիկները Ռիոյի ֆաունա էնդեմիկ տեսակները չեն։ Նրանց բերել են այստեղ և բազմացրել։ Ու քանի որ բնություն ու կլիման այս կենդանիներին դուր է եկել, նրանք սկսել են արագ պոպուլյացիան աճեցնել։ Այս գործին նպաստում են նաև զբոսաշրջիկները, որոնք այս ծիծաղելի կերպարներին տեսնելիս կերակրում են, ինչը ի դեպ չի խրախուսվում։ Չմոռանամ ասել, որ կապիկների ամենամեծ թշնամի սովորաբար կատուններն են, որոնք շատ հեշտությամբ որսում են խեղճ կապիկներին։ Եվ տեսեք ինչ շատ են, 1, 2, 3 ու շատ գեղեցիկ են, իսկ կասեք վտանգավոր են, եթե ցանկանաս սիրել կարող են կծել, թե ոչ։ Իրենք իրենցով չեն հարցակվում մարդու վրա, բայց եթե փորձես կպնել կամ քաշքշես նրանց պոչից, հաստատ կճանկրոտեն քեզ։ Այնպես որ ավելի լավ է հեռվից հիանալ կենդանիներով։ Կամ եթե հայտնվել ես նրանց շատ մոտի, կտրուկ շարժումն է չպետք է անես, որ կենդանին ագրեսիա չսկա։ Պետք է հանգիստ վարկ դրսևորես, այդ դեպքում նա երբեք չի հարցակվի ու չի վնասի։ Շատ լավ, գնանք առաջ։ Ալյոն, կապիկ եմ տեսնում նորից, շուտ այստեղի կապիկները տարբերվում են իմ աշխարի տարբեր երկրներում տեսած բոլոր կապիկներից։ Կապուցինն է, ծանոթացիր, նրանք շատ են այս անտառում, բայց այս կապիկները քաղաքում չեն հայտնվում, նրանք վախկոտ են, վայրի են ավելի, մարդկանց հետ շփվել չեն սիրում, հեռու են մնում, բայց այ եթե հիմա ձեռքումդ օրինակ չիպս կամ կոնֆետ ունենայի, չէիր հասցնի հասկանալ, թե ինչպես նա հասավ այստեղ ու փորձեց ձեռքիցդ տանել։ Նրանք սովորել են, որ մարդիկ գալիս են այս կողմերը, ուտելիք են բերում ու համով բաներ են ունենում իրենց հետ, այնպես որ հազիվ թե քո բերած ուտելիքը քեզ մոտ մնար։ Դե, տեսնում եք ինչ հետաքրքիր է, նույնիսկ բարձրանալու ընթացքում կենդանիներ ես հանդիպում, բնությամբ ես մայլվում, մի խոսքով ինձ այստեղ շատ դուր է գալիս։ Գնացինք առաջ։ Գեղեցկություն է, չէ՞։ Ալյոն, սա ավելին է, քան ես սպասում էի տեսնել։ Սիրելի հեռուստադիտողներ, զգացեք ինչ գեղեցկություն է այստեղ։ Օվկիանոսը, Ռիո դե Ժանեյրո քաղաքը, բնությունը, սա անհավանական է։ Ես զգում եմ, շատ անգամներ եմ վերադառնալու այստեղ, Բրազիլիա, այստեղ ինձ իսկապես ամեն բան շատ դուր է գալիս։ Կորադոն է մեր առջև, իդեպ տեսք թելտոպլանետ ռիչքի մեջը, այն նույն վայրից է սկսել ճարխել, որտեղ մենք հանդիպեցինք։
Այստեղից արդեն կարող ես տեսնել Ռասինի ֆավելան, որը Բրազիլիայի ամենամեծ ֆավելան է համարվում։ Իսկ դրանից այն կողմ Իպանեմա լողափն է, ինչը նորից ու նորից ապացուցում է, որ Բրազիլիան կոնտրաստների աշխարհ է։ Աղքատ ու անշուք ֆավելային հաջորդում է ամենաշքեղ լողափը։ Ի դեպ, եթե հիմա լարես ուշադրությունդ կտեսնես, որ ամբերի միջից բացվում է Հիսուսի արձանը։ Ես գիտեք, երևի թե համաձայնեմ, որ Ռիո դե Ժանեյրոն աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից մեկն է։ Ես դրանում համոզվում եմ յուրաքանչյուր օր։ Ինձ արդեն Facebook-ում, Instagram-ում շատ հաճախ գրում են, Վարդան, կցանկանայիր ապրել այդտեղ Բրազիլիայում։ Եթե անկեղծ լինեմ, իհարկե ոչ, ես սիրում եմ Հայաստանը, սիրում եմ իմ հայրենիքը, բայց վստահեցնում եմ, սա այն երկրներից, այն եզակի երկրներից մեկն է, որտեղ կարելի է առնել ոչ թե 1-2 շաբաթով, այլ կարելի է ուղղակի ապրել 1-2-3 ամիս, միգուցե կես տարի շարունակ, որովհետև այստեղ իսկապես հրաշալի է։ Զմայլվում ես գեղեցկությամբ, այցելելու շատ վայրեր կան, կարելի է այցելել ոչ միայն Ռիո դե Ժանեյրոն այստեղ Բրազիլիայում, այլ շատ և շատ գեղեցիկ և պատմական քաղաքներ կան, որոնք պարտադիր պետք է այցելել։ Մի խոսքով, Բրազիլիան այսպես հայտնվել է արդեն իմ top ամենասիրելի երկրների ցուցակում։ Երկրորդ կամ երրորդ տեղում հաստատ կլինի Բրազիլիան։ Հեռուստադիտողներ, սիրով ձեզ եմ ներկայացնում Chipsella 3D ընկերության Hello Panda ատիբուդիները, որոնք շատ-շատ համեղ են և այն սիրում են թե մեծերը և թե փոքրերը, քանի որ օրինակ ինձ այն մտովի հնարավորություն է տալիս տեղափոխվելու դեպի մանկություն։ Այս կողմից եւս շատ-շատ գեղեցիկ է, ինչ խոսք։ Գուցե երբեմն գրկնվում, բայց նորից պետք է ասեմ, որ Բրազիլիան, իսկ մասնավորապես Ռիոն, կոնտրաստների երկիր է։ Մի կողմում նորաձև բնակելի թաղամասերն են, մյուսում 5 քաղաքն է իր կոլորիտով եւ հմայքով։ Այս ամենն էլ ավելի է ընդգծվում, երբ տեսնում ես թռչնի թռիչքի բարձրությունից։ Ռիոն այստեղից բոլորովին այլ է։ Անոնք հայելենք այն կողմ, այստեղ ենքան գեղեցիկ, ուզում եմ եւ այս կողմում եւ այն կողմում բոլոր տեղերում հայտնվել ու վայելել այս գեղեցկությունը։ Գիտես ինչ է ինձ հետաքրքիր, այ Ռիո դե Ժանեյրոում հայտնվել երազում է յուրաքանչյուր մարդ, հա, այ իմ ընկերները, իմ բարեկամները, հարազատները, իմ հետևորդները համացանցում միշտ գրում են, սա այն քաղաքն է, որտեղ մենք երազում ենք լինել գետ 1 անգամ։ Ինչ ես կարծում, այ բրազիլական հեռուստասերիալները, որոնք ցուցադրվում էին աշխարհի տարբեր երկրներում, ունեն ուրույն դերը այդ ամենի մեջ, թե ոչ։ Դե իհարկե, մի ժամանակ ամբողջ աշխարհը բրազիլական սերիալների ազդեցության ներքո էր։ Վստահորեն կարող եմ ասել, որ ռուսալեզու բոլոր զբոսաշրջիկները Ռիո գալիս էին բաց հեռապես այդ սերիալների ազդեցության տակ։ Դրանք այստեղ փնտրում էին այն կոլորիտը, որով հրապուրվել էին սերիալների շնորհիվ։ Հազարավոր մարդիկ խոստովանել են, որ եկել են Ռիո, քանի որ տարիներ առաջ դիտել են կլոն հեռուստասերիալ կամ մեկ այլ սերիալ ու տպավորվել են Հիսուսի արձանով, դրա շուրջ պատտվող ուղաթիռներով, այս խիտ անտառներով և տաքուկ լողափներով։ Մարդիկ գալիս են իրենց մանկության երազանքի հետևից և գտնում են այն։ Ալյոն, հիմա առաջարկում եմ նման գեղեցիկ վայրում վայելել Արմենիա վարդագույն կիսաչոր շամպայնը, դեմ չես? Հրաշալի առաջարկ եմ։ Կլաս։ Բրազիլիայի համար շնորհակալություն այս երկրին նման էմոցիաների համար։ Просто обалдеть. Ага.
Իհարկե, այստեղ Ռիո դե Ժաներոյում կան թաղամասեր, որտեղ գտնվելը շատ վտանգավոր է։ Դրանցից մեկում էլ հենց հիմա գտնվում եմ։ Իհարկե, մեր զբոսավարը նշեց, որ կոնկրետ այս թաղամասը, որը իրենք իհարկե նման թաղամասերը անվանում են ֆավելաներ, գտնվելը այդքան էլ վտանգավոր չէ, որտեղ շատ զբոսաշրջիկներ գալիս են եւ բնակարաններ են վարձում հենց այստեղ։ Եվ հենց այստեղ էլ գտնում են տեղի լավագույն ռեստորանները, որոնք էլ առաջարկում են հյուրերին տեղի ամենահամեղ ուտեստները։ Իհարկե դրանցից մեկն էլ եկել եմ այս պահին համտեսելու, նկարանելու ողջ պրոցեսը պատրաստման, եթե իհարկե ինձ ցույց տան, սակայն մինչ այդ շրջում եմ թաղամասում, որտեղ իհարկե գտնվել է հետաքրքիրը։ Ինչքան մարդ է ապրում այս թաղամասում, ոչ ոք չգիտի, որովհետև բնակիչների մեծ մասը չունեն անձնագրեր եւ զբաղվում են այն ամենով, ինչը արգելված է ուղղակի պետությունում։ Սակայն իհարկե, եթե այստեղ եմ Բրազիլիայում, պետք է այսպես ռիսկի գնալ ու շրջել այս թաղամասում։ Հուսով եմ ինձ որևէ վտանգ այստեղ ուղղակի չի սպառնա։ Տեսեք, այստեղ արդեն ամեն բան մաքուր չի, ինչպես տեսնում եք, թաղամասը բավականին աղքատիկ է, այսպես աղբը շուրջ բոլորը, դե արդեն իսկ հասկանալի է ինչ թաղամասում եմ հիմա գտնվում, վերևի հարկերից այսպես ուշադիր ինձ են նայում, ոչ այսպես բարի հայացքով, իհարկե ես ինքս հասկանում եմ, որ հիմա ամեն ռոպեն շատ ռիսկային է այստեղ, մեզ զբոսավարը ասաց, որ իրերից շատ զգուշ լինեմ, հեռախոս, դրամապանակ, պայուսակ պետք է ամեն ինչ այսպես քեզ մոտ լինի, որտեվ ամեն վարկյան կարող են ուղղակի ամեն բան գողանալ, ինչպես նաև շուրջ բոլորը ոստիկաններ են։ Այդ ինչ է, մաֆիոզ ես, թե եկել ես հանցագործների հետ շփվելու։ Տեսնում եք, չէ, ինչ է այստեղ կատարվում։ Իրականում հաճախ այստեղ լինում են բախումներ ոստիկանների եւ տեղի բնակիչների միջեւ։ Եվ հենց այդ ժամանակ են տեղի ունենում կրակոցներ, շատ մարդկանց սպանում են եւ կարծես ոչ ոք պատասխանատու չի այդ ամենի համար։ Հենց դրա համար են ասում, որ նման ֆազենդաներում, այսինքն նման թաղամասերում գտնվելը իսկապես վտանգավոր է։ Այսա արդեն բացարձակապես այլ Ռիո դե Ժաներո է, Ռիո դե Ժաներո, որը ընդհանրապես կապ չունի այն գեղեցիկ վայրերի հետ, որոնք հանդիպել եմ այս օրերի ընթացքում։ Դե արդեն երկար շրջելուց հետո եկավ ժամանակը կանգ առնելու տեղի ռեստորաններից մեկում, մի համեղ ընտրելու եւ հետո շարժվելու առաջ։ Կարծում եմ հրաշալի վայլա։ Ողջույն։ Բարի գալուստ մեր ռեստորան։ Շնորհակալ եմ շատ, սակայն մինչ անցնել այն կողմ, ներեցեք, սիրելի ռուսնադիտողներ, ուզում եմ ձեզ ցույց տալ ինչ տեսարան է այս կողմում։ Միայն տեսեք ինչ գեղեցկություն է, նայում ես այս ամենին ու մոռանում ինչ ես տեսել մի քանի րոպե առաջ, երկու քայլ այն կողմում։ Իհարկե անբացատրելի գեղեցկություն։ Հիսուս ամենափրկչի արձանը գտնվում է հենց իմ առջևում եւ ողջ Ռիո դե Ժաներո քաղաքը։ Այ, կարելի անվերջ զմալվել նման գեղեցկությամբ, չնայած այն փաստի, որ գտնվում եմ իսկապես այսպես վտանգավոր թաղամասերից մեկում, որտեղ երկար գտնվել ուղղակի խորուրդ չի տրվում։ Անցնեմ առաջ, որտեղ շատ քաղցած եմ այսօր, բավական ցարաբեռնված օր էր եւ ժամանակն է մի համեղ տեղի կերակուրներից մեկը համտեսելու։ Եկեք ձեզ ուղեկցեմ մեր ամենալավ սեղաններից մեկի մոտ։ Ահա, այստեղից շատ գեղեցիկ տեսարան է բացվում։ Շնորհակալ եմ շատ։ Ահա, միայն տեսեք նորից ինչ գեղեցիկ տեսարան է այստեղ, ու իդեպ մաքուր օդ այս վայրում։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ճաշացանկն եմ բերել, որ ընտրեք այն, ինչ կուզեք ճաշակել։ Նախ միջ կընտրեմ ինչ եմ ուտելու, ասացեք ինձ, խնդրում եմ, այստեղ
որևէ վտանգ կա թե ոչ, որտեվ ես պատրաստում եմ մոտ 1 ժամ կանգառնել ձեր ռեստորանում։ Դե ոչ, մեր ռեստորանում ապահով է, այստեղ հաստատ ձեզ ոչինչ չի սպառնում։ Ա, դե հրաշալի է։ Այդ դեպքում ասացեք, ինչ կարող եմ ես այստեղ հանդեսել։ Շատ համեղ ուտեստներ ունենք, բայց քանի որ Բրազիլիայում եք, կարծում եմ ձկնային մի բան կուտեք։ Առաջարկում եմ դորադո ձուկն ընտրել, որովհետև մենք այստեղ շատ համեղ ենք պատրաստում այն։ Ահա, իսկ ասեք, կա հնարավորություն տեսնելու ինչպես է այդ ամենը պատրաստում, որտեղ վստահ եմ հեռուստատի տողներին շատ-շատ հետաքրքիր է լինելու տեսնել ողջ պատրաստման պրոցեսը։ Իհարկե համեցեք։ Ահա, դե հրաշալի է, ինձ այսօր բախտը ժպտաց և սիրելի հեռուստատի տողներ, այս պահին միասին շտապում ենք դեպի խոհանոց, որպեսզի տեսնենք ողջ պատրաստման պրոցեսը։ Գնանք։ Գնանք։ Այսօր կանխի գումարով շրջելը շատ և շատ քաղաքներում ուղղակի վտանգավոր է։ Հենց դրա համար ես վճարումները կատարում եմ միմիայն առցանց կամ տեղում ևս վճարում եմ American Express Gold Card-ի միջոցով։ Այ հենց հիմա այստեղ Բրազիլիայում ամրագրում եմ իմ հաջորդ թռիչքը։ Վճարումը արագ կատարում եմ American Express Gold Card-ի միջոցով և միանգամից հավաքում նաև միավորներ, որոնք էլ կարող եմ փոխանակել շատ նվերների և վերադառնամ Երևան։ Ցանկանում եք դառնալ American Express Gold Card-ի քարտատեր, ուրեմն շտապում եք Ագբա Բանկ։ Ես արդեն խոհանոցում եմ, ցավոք սրտի դիմակով, առանց դիմակ թույլ չտվեցին այստեղ գտնվել, չնայած որ խոհանոցում բավական շոգ է, բայց պետք է գտնվել դիմակով, Բրազիլիայում շատ խիստ է այդ առումով, և այստեղի գլխավոր խոհարարը, պարոն Գլի Մարիոն, ողջույն ևս մեկ այն։ Բարև Վարդան։ Ես Վարդանն եմ Հայաստանից, շնորհակալ եմ, որ թույլ տվեցի գտնվել այստեղ խոհանոցում, նկարահանել այն ամենի, ինչ այսօր մենք պատրաստելու ենք։ Կմանրամասնեք, ինչ է ինձ սպասում, ինչ ենք պատրաստելու այսօր միասին։ Իհարկե ամեն մարդ չի կարող այստեղ գալ, բայց քանի որ դու հատուկ հյուր ես և հետևում ես անվտանգության կանոններին, քեզ թույլ տվեցին գալ ու տեսնել, թե ինչպես ենք պատրաստելու։ Պատրաստելու ենք դորադո ձուկ, բաղադրիչներն արդեն կիսապատրաստ վիճակում շարված են։ Ինչպես տեսնում ես, ունենք նաև խեցգետնի պոչիկներ, բանջարեղենի մի քանի տեսակ, այդ թվում պղպեղներ, լոլիկ, անպայման թարմ կանաչեղեն ենք օգտագործելու, 1000, բազիլիկ, համեմ ու տեղական մի քանի կանաչի, դե էլ ինչ համեղ ուտեստ առանց թանձրուկ և ֆիրմային սոուսների, դրանք ստանալու ենք սերուցքից, կացախից ու տոմատի մածուկից։ Եվ իհարկե նաև օգտագործելու ենք Royal Armenia-ի աղացած պղպեղը, որակյալ պղպեղը, որը իհարկե ես օգտագործում եմ յուրաքանչյուր կերակուր պատրաստելիս։ Այո, այո, շատ լավ է, որ սև պղպեղ ունես, քո բերած հայկականը կօգտագործեմ։ Այո, իդեպ սա լավագույն պղպեղն է, որը մեզ մոտ առկա է Հայաստանում, Royal Armenia-ի սա աղացած պղպեղն է։ Հուսամ հետո կթողնես այստեղ։ Այո, ես իհարկե այս կերակուրը պատրաստելուց հետո այն կնվիրեմ ձեզ և այսօր օրվա ընթացքում կարող եք ևս կերակուրներ պատրաստել և օգտագործել Royal Armenia-ի սև պղպեղը։ Ինչ ենք անում, սկսում ենք։ Մի քիչ քացախ լցնեմ տապակի մեջ։ Ահա, սա արդեն կտրատված սխտորն է։ Եթե մի կերակուր պատրաստելիս օգտագործում ենք սխտոր, դա նշանակում է արդեն լինելու է շատ-շատ համեղ։ Այո, ճիշտ ես, եթե կա սխտոր, արդեն համային հիանալի փունջ ունենք։ Ահա, կտրատված լոլիկը ավելացնում ենք նույն տապակի մեջ, բայց չենք խառնում բաղադրիչները, հիմա բուլղարական պղպեղ։ Տեսեք ինչ հետաքրքիր է, մի բաղադրիչը մյուսին չի խառնում։ Քերած գազար։ Ահա, արդեն գեղեցիկ է, և ինչ ենք ավելացնում հիմա։ Արդեն կանաչի լցնենք ու թողնենք մի քիչ տապակվի, բայց հիշեցնեմ, որ դեռ չենք խառնում բաղադրիչները։ Այնքան անուշ է բուրում, որ թույլ տվեք առանց դիմակ զգալու այս անուշ բույրը, իրականում, հա,
համեղ է արդեն ամեն ինչ քվում։ Ես շատ վաղուց եմ աշխատում այստեղ, մոտ 7 տարի է այս ռեստորանում եմ, բայց մինչև այդ էլ շատ տարբեր ռեստորաններում եմ աշխատել։ Ես դեռ երիտասարդ տարիքից խոհարարի աշխատանքը որպես մասնագիտություն ընտրեցի ու որոշեցի հմտանալ դրա մեջ։ Ինձ հաջողվեց բարձունքների հասնել։ Կուզես դու էլ փորձել պատրաստել։ Գիտեք, իհարկե ես կարող եմ ձեզ օգնել, չգիտեմ կստացվի թե ոչ, կարծում եմ կստացվի, ամեն դեպքում հիմնական աշխատանքը ձերն է, բայց ուզում եմ նշել, որ այստեղից այնքան գեղեցիկ տեսարան է բացվում, ամբողջ Ռիո դե Ժաներոն կարծես ափերիտ մեջ լինի։ Այս տեսարանն էլ մեծ դեր է խաղացել, որ մնացել եմ հենց այս ռեստորանում։ Պատկերացնում ես, եւ աշխատում ես, եւ վայելում այս գեղեցկությունը։ Իհարկե կարծում եմ ձեզ համար այս տեսարանը արդեն պարզ է, չէ՞, որ ամեն ինչ շատ համեղ է ու յուրահատուկ է ստացվելու։ Պատրաստելիս ամեն բան կարևոր է եւ նշանակություն ունի։ Իհարկե ձեզ համար միգուցե արդեն սա սովորական տեսարան է, բայց դե մեզ համար հիմա արդեն ժամանակն է, որ մի քիչ խառնենք բաղադրիչները։ Խառնենք, չէ, ես ձեզ համ դե աշխատիր, է, կանգնել է։ Ինչ որ բան բաց ստացվեց, շատեք, ամբողջը խառնում ենք, ուշադրություն, ահա այսպես։ Այն գույներ են, տեսեք, Բրազիլիայից գույներն են, ամեն ինչ ասում են, չէ, ստեղ պետք է լինի գունեղ, գեղեցիկ, տրամադրող, ինչը ամենակարևորն է, աղը ավելացնենք, խառնեմ նորից, չէ, այսպես որ գնես, կարող եմ գալ այստեղ աշխատել, ավելացրու սպիտակ պղպեղ, ահա, ես հիմա ջուրն ենք լցնում, մեկ րոպե լոլիկի մածուկ ավելացնեմ, այս թանձրուկը մի քիչ թող եփվի, ես շարունակ խառնեմ, հա պաստորեն, այո այո, դու խառնիր, բայց ընթացքում դրա մեջ ավելացնում ենք դորադոյի փապկամիսը, վաո, ահա այսպես, եւ ինչ ենք անում հիմա, ու անմիջապես դրանից հետո խեցգետնի պոչիկները լցնենք, դրանք պետք է հավասարաչափ եփվեն, ամբողջովին պետք է ներծծվեն այս թանձրուկով։ Արդեն պատկերացնում եք, չէ, ինչ համեղ է լինելու։ Ահա այսպես։ Տես, երբ արդեն գրեթե պատրաստ է, մի քիչ էլ խառը թարմ կանաչի լցնեմ, այ կանաչին պետք է, չէ՞, որ շատ եփվի, այն հնարավորին թարմ պիտի լինի։ Եվ իհարկե այս պահին օգտագործելու ենք Royal Armenia-ի սև որակյալ աղացած պղպեղը, ահա, սա կարող ենք այսպես փակել եւ սա նվիրում եմ ձեզ, օ, հրաշալի է, ձեզ եմ նվիրում, որպեսզի այսօր ողջ օրվա ընթացքում յուրաքանչյուր կերակուր պատրաստելիս օգտագործեք միմյան Royal Armenia-ի աղացած որակյալ պղպեղը, այդպես էլ կանեմ, խառնել պետք չի, այո, պետք է խառնել ու մի երկու րոպե թողնենք, որ սև պղպեղի համն էլ տարածվի ամբողջ ուտելիքի վրա, սա իհարկե ազգային ուտեստ է, որը հաճախ ենք պատրաստում մեր Ռիոյում, բայց այնպես ինչպես մենք ենք պատրաստում, ոչ մի տեղ չես գտնի, լավ, մի հարց եւս, քանի որ մենք գտնում ենք այնպեսի թաղամասում, որտեղ գտնվելը բավական վտանգավոր է, ձեր ռեստորան հիմնական այցելում են տեղացիները, թե զբոսաշրջիկներ շատ են լինում, դե տեղացիներն էլ են գալիս իհարկե, բայց մենք առավել հաճախ զբոսաշրջիկներ ենք ընդունում, կասեք ինձ, խնդրում եմ, բրազիլական խոհանոցից բացի աշխարհի որ երկրի խոհանոցն եք սիրում? Շատ եմ սիրում եվրոպական խոհանոցը, ամենաշատը նախընտրում եմ իսպանական ուտելիքներ, թեև իտալականն էլ վատը չէ, բայց իսպանական խոհանոցի համեմունքներն ու կծվությունը ինձ շատ ավելի հոգեհարազատ է, իրականում տարբեր խոհանոցներ եմ փորձել, բայց կառանձնացնեմ իսպանականն ու իտալականը, լավ, որպեսզի ես շատ չծանրաբեռնեմ ձեզ, չխանգարեմ, որտեվ տեսնում եմ խոհանոցում բոլորը զբաղված են, ես բարձրանամ վերև ռեստորան, սպասեմ, երբ ի վերջո կհամտեսեմ այս ամենը, ձեզ շնորհակալ եմ շատ, ես էլ եմ շնորհակալ, շնորհակալ եմ, որ թույլ տվեցի գտնվելու այստեղ խոհանոցում, գնացի վերև, սիրելի հեռուստատի տողներ, իսկ մենք կհանդիպենք մի քանի րոպե անց,
իդեպ ինձ եղանակը ժպտում է, շատ շոգ չի, հրաշալի եղանակա ճամփորդելու համար այստեղ Բրազիլիան, դե ես էլ վայելում եմ այս տեսարանը, շուտով կհամտեսեմ այն ամենը, ինչ պատրաստեցին խոհանոցում, եւ այս պահին իհարկե վայելում իմ սիրելի գինին Տակառը. Համեցեք սա ձեր պատրաստած ուտեստն է, իր խավարտներով։ Ահա, այն ամենի ինչ պատրաստեցինք։ Նաև բերել ենք առանձին պարզ բրինձ, այս մեկն էլ սերուցքային թանձրուկն է, բարի ախորժակ։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, մերսի, դե այս ամենը իհարկե պետք է համտեսել, ամեն ինչ շատ գեղեցիկ է, վստահ եմ շատ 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 համեղ է նաև լինելու, այնպես որ ինձ բարի ախորժակ։ Իհարկե վերջում այս ամենը, այսպես, դե ինձ բարի ախորժակ և բրազիլական տրամադրություն, այսինքն լավ տրամադրություն, բրազիլյան վատ տրամադրություն լինել չի կարող։ Անկեղծ շատ համեղ է, առանձնահատուկ բոլոր նրանք, ովքեր սիրում են ծովամթերք ուտել, չի կարող սա ձեզ դուր չգալ, իսկապես շատ համեղ է, ամեն ինչ թարմ, պատրաստված տեղում, ֆանտաստիկ համունի, դե ինձ բարի ախորժակ և լավ տրամադրություն այստեղ Ռիո դե Ժանեյրոյում։ Ձեր վճարումն ընդունված է։ Վճարումը իհարկե կատարեցի իշնորիվ American Express Gold Card-ի, ինչը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ յուրաքանչյուր վճարում, աշխարհի յուրաքանչյուր վայրում, կատարեք միմիայն American Express Gold Card-ի միջոցով, իսկ եթե դեռևս այս քարտի քարտատեր չեք, ուրեմն շտապեք Ագվա բանկ, իսկ ես շարունակեմ շրջել այստեղ Ռիո դե Ժանեյրոյում։ Այմ այսօրվա եթերը ևս հետաքրքիր էր, այնպես որ անպայման ձեզ հետ միասին կհանդիպենք Armenia TV, եթերում ընդամենը մեկ շաբաթ անց, իսկ դուք չմոռանաք ինձ գրել իմ Facebook-յան, TikTok-յան, Instagram-յան և իհարկե YouTube-յան էջերին, առայժմ։ Հաջորդ ծրագրում ես հայտնվելու եմ հանրահայտ Շաքարե Գագաթին, որը նորից գտնվում է Ռիո դե Ժանեյրոյում, այս վայր այցելում է յուրաքանչյուր զբոսաշրջիկ օրվա սկզբին կամ ավարտին, իսկ դրանից անմիջապես հետո սիրելի կանայք, հատուկ ձեզ համար նոր բաղադրատոմս, մի համեղ կերակուր ենք պատրաստելու ծովամթերքից, բաց չթողնեք։